Радар. Кабилак, Лассен и Леон Сабо сбивали там голы у солигорского клуба. А здесь 1-0. Вот так вот, какое сумасшедшее начало матча. Пока мы тут с вами на статистику и на все прочее отвлеклись, здесь какой-то сумасшедший просто. Верчин Шерджани հանդիպումները դա են ցույց տալիս եւ ահա, ահա խոսքերից հավաստիքը։ Վիճակագրությունը աշխատում է եւ խփում է իր երկրորդ գոլը այս մրցավեճում Թիմիկը 2-0 փաստորեն։ Վանը իրոք Մարտեն Արտեփյունիկին է 4-2-ի դիմաց փոխանցում Լեյտե արմացել է պետ և գոլ, բրնեց Փյունիկը ի վերջո մրցակցին ակագրոյի վրա և Իգոր Լեյտեն շատ սառնասիրտ գործեց, զարգացրեց արագությունը, դուրս եկավ, կրճատեց անկյուն Արսեն Բեգլարյանը, բայց ոչինչ չկարողացավ անել, շատ դիպուկ հարվածեց Իգոր Լեյտեն, 1-0, 26-րդ րոպեին, հայլուն ակագրոյեն, տեսեք ինչ պայքարեց Դավիթ Մինասյանը գնդակի համար, բայց բաժին ասա մրցակցին և գոլ, այքե սարվան, պասածողից գնդակը հետ մղվեց, դիպավ Չուբրակովիչին և հայտնվեց դարպասում, նույնիսկ չնկատեցի կով հեռվից հարվացեց, բանկը հասկանանք, եթե իհարկե խաղանքները թույլ, տեսեք պայքարեց Արման Հովանիսյանը այստեղ, Հովանես Հարությունյանը ինչպես գտավ Իգոր Լեյտեին և Լեյտեին։ Լեյտե։ Վարցրից Ստուգանայն է ուղարկում գնդակը և 2-0։ Եսում Ալիկ Առաքելյան և մեր։ Նուան սպարեց խապոխությունների ավորությունները սինոնիկը դեղ ու խապոխությունքարով կատարը արված և վրաշկ է գործում իմա գրի Կադյո, Կադյո, արվացել ոչ, վանգու գոմեն դե, կլինի է պատասխան Լազարյովա Վուչնև Վարանով, լիտե պոխանցում աչի եզր, Վարանով, տասրոպ է, ուղիղ տասրոպ է միջև աղի իմնական ժամանակի ավարդը, ունիկը շկ։ Հոտանգավոր էր, միկի ետ։ Մոտ է, հաչվակի, բայց մեկ անգան չէ, ասել ենք բկման ամենա վերջում գտակ է պաստող է, նույնիսկ հաղթել ինչ բրկին բուչն է։ Կենտրոնով է գրող զարգացնում ովան է, Բարմենյան, հերտական աղթանակ այսոն տարավ 31 միավոր ունի, Լիտվի գումբոյի թիմը, այս պայի դրությամ նուրավանք, սում է Շային Աղայանը, լեյտ է, արված էր սա, և դարպասած զողին դիպավ սխալվ է, մինուսա, չասատ գնդակի մինուսան, լավ դուրս եկավ Փյունիկը պաշտպանությունից, փոխանցում աչի եզար, Սանդի մինուսան է, հեռացել, Սեպերտ Կարդոսոյին, որայի դիկողոսյանը դանդաղեց այստեղ, Կարդոսոն կործվեց գնտակ առակակ։ Ժունինյո, ձախ եզրից և անկյուն այդ, ուսալով, լավ պաղարկեցին գնտակը, հաշտ։
Салов. Кинг Каранков. Харис Дурс. Чека Харис Дурс. Чеканац Минчердер. Անցով այս փոխանցումը եւս արված սելեպե Բարեկինյան Ռմինո մեծ գնդակ Կրկի Փապու փոխանցում Մուսալով Եզրափակիչ հատվածու բաց թողեց գնդակը Հովանիսյանը եւ սա շանս է Փյունիկի համար երբի ծարված ծարպասած ողոգտության Նյոն Կարապայո Տարածություն ունի հիմա Փյունիկը եւ աջ եզրում եւ ձախ եզրում Ֆիրմինո դաթար վերցրեցի փոխանցում դեպի Տուգանային հրաπαրակ արված բարձր Հովանիսյան Սումարաջ Հանցում ես, հառնակությունը լեյտ է, արված, մերց կտեսնենք Պրլևիչն է կորցնում գնդակը պատասխանատու դիրքում, Իգոր լեյտ է, արդով, ազանը շտապում, ունանը ետ ամարակ երդնոս, ինչ ստացան, գնդակը երմից արված, և բավական, Հանցում Ուժեղ փոխանցում առաջ Այր այս դարպասապահը Իպ մասնակություն է Ալիս գիրողների ժամանակ Հաճախ ծորորոշ փոխանցումներ են ստրանք են կատարում Երբ են պետ Միրեկուն, որի մասին քիչ առաջ խոսեցի Երկու փոփոխություն է նախապատրաստել Երեշե Մելիքյանը մինչ այդ խոսեք Արաբակ Գավաստի մարդությունում երկիպան առաշտությունում, եթե առաջին երկուսում բանը պարտվեց, ապա Ինքան իրոպ է կավելացնի, եթե կավելացնի իարկ է Նշտ վալթակ չան Կարաբալով ետ խաղաց Հելեիտ է Հանցում դեպի Կարաբալոն Լեյտե խաղում է Կարլի Տոսի հետ Վերջի ռոպեն է ընթանում Սյունիկ Սևան 0-0 Տերևս գլխավոր հարցերից մեկը որքան է ավելաստ ժամանակին մրցավարը եւ հիմա անկյուն Այդքան հեշտ շրջանցել Այ Մուրադյանին չի կարող Ունիկը խլել է Ձախ խաղում է Մովսեսյանը աջ Կարլիտոսը եւ Ֆիրմինուն ու Յովանովիչը հարցակման երկյակն են կա Պատասխանել կարող է միայն մարզիչ, սեպ մասնագետ։ Համար է դու։ Լավը չում,
հիմա ստանում են տանկերը Պետրոսյան, Նահապետյան Պետրոսյան Ենիկ Պետրոսյան, շատ լավ է գործում Պետրոսյանը չանցավ փոխանցումը դեպի Արմեն Նահապետյան Հետ, գանդախ, շարգում են առաջ ուղայաց փոխանցում, հրացված է գնդակը, որ զոնիչը աշխատեց այստեղ, լավ գրող կարող է ստացվել, բարձրից շով, Պողոսյան։ Հոս, Մինասյան, երկար մնաց գնդակով ու փորձրեց։ Սրել դրոշակը, որը նրվակից ընդամենը մի քանի մետր հեռավոր բայց առայժմ